Լայվ ձեզ հարգելի հեռուստադի տողներ, շարավիղ ակումբի տաղավարում այսօր խոսելու ենք ամենատարածված հիվանդություններից մեկի մասին։ Մեր հաղորդման հյուրն է Ֆրանս հայկական ցրտաբանական կենտրոնի վիրաբույժ Կարեն Համբարձումյանը։ Շնորհակալություն բժիշկ Համբարձումյան իմ հրավերը ընդունելու համար։ Եվ այսպես պետք է խնդրեմ մի փոքր ներկայացնեք, թե ինչ է իրենից ներկայացնում սրտի քաղց հիվանդությունը։ Շնորհակալություն հրավերի համար, իրոք շատ ակտուալ թեմա է, որտեվ Եվ ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում նույնպես ամենամեծ մահացությունը սրտանոթային հավաքարքի հիվանդություններից հենց բաժին անկնում սրտի իշեմիկ հիվանդությանը։ Ուրեմն սրտի իշեմիկ հիվանդությունը, կամ ինչպես դուք ասացիք, սրտի քաղցի հիվանդությունը, դա մի վիճակ է, երբ որ սրտին առաջարկվող պահանջարկի և առաջարկի մեջ դիսբալանս է առաջանում։ Այսինքն սրտին պետք է ավելի շատ թթվածին իր աշխատանքը կատարելու համար, բայց թթվածնին իրեն առաջարկը քիչ է։ Եվ դրա հիմնական պատճառը այսպես կոչված սիրտը սնող անոթների կամ ինչպես գրականության մեջ ագրված կորոնար կամ պսակաձև անոթների խցանումներն են, նեղացումներն են։ Ուրեմն, որի ախտածագման հիմքում, որի պատճառաբանության մեջ ընկած է հիմնականում խոլեստերինի փոխանակության խանգարումը։ Ժողովուրդը մոտ հայտնի է ոչ միայն բարձր խոլեստերինը, այլև նրա, այսինքն ոչ թե բարձր խոլեստերին, այլ նրա որոշ մասնաբաժինների խանգարված քանակը, որտեղ երևի լսած կլինի ժողովուրդը, կա վատ խոլեստերին, լավ խոլեստերին, նույնպես դրանց հարաբերակցության խախտումը բերում է այս հիվանդության առաջացմանը, որի ամենաահեղ վերջնական էտապներից մեկն էլ դա սրտամկանի ինֆարկտն է։ Այսինքն սրտի իշեմիկ հիվանդությունը դա սկզբնական փուլն է, երբ որ հիվանդությունը սկսվում է, եւ իրա վերջնավարտը դա սրտամկանի ինֆարկտն է, որի մահացությունը իսկապես շատ բարձր է։ Բուժման ինչպիսի եղանակներ գոյություն ունեն, դրանք վիրահատական միջամտությամբ են անպայման բուժվում, թե նաև այլ տարբերակներ են հնարավոր։ Սրտի իշեմիկ հիվանդության կամ սրտի քաղցի հիվանդության ժամանակակից բուժման եղանակները, նայած որ փուլում է հիվանդություն հայտնաբերվում, տարբեր է։ Սրտի իշեմիկ հիվանդության վաղ հայտնաբերման վաղ փուլում միջամտությունը միանշանակ միայն դեղորայքային բուժումն է, այսինքն մենք հետևում ենք խոլեստերինի քանակին, եւ ես ասեմ, որ սրան նպաստում են նաեւ շաքարային դիաբետը, սրան նպաստում է, գիտենք, որ Սյունիքի մարզը էնդեմիկ օջախը վանաձև գեղձի հիվանդությունների համար, սրան նպաստում է բարձր զարկերակային հիպերտենզիան, այսինքն եթե վաղ փուլում մենք կարգավորում ենք խոլեստերինի քանակը, բարձր զարկերակային հիպերտենզիան, շաքարային դիաբետը, վանաձև գեղձի հիվանդությունները, այս հիվանդությունը ոչ թե բուժվում է, այլ անցնում է իր ռեմիսիայի մեջ, այսինքն իր աճը, զարգացումը դանդաղում է, եւ մարդը կարող է շատ երկար տարիներ ուղղակի դեղորայքային բուժման ֆոնի վրա ունենա ստաբիլ վիճակ, կյանքին ոչ վտանգ սպառնացող վիճակ։ Բայց երբ որ մարդը իրեն չի հետևում, այս հիվանդությունը արդեն հարաճելով հասնում է իր վտանգավոր ձևին, բժշկության մեջ կոչվում է դա սուր կորոնար սինդրոմ կամ անկայուն ստենոկարդիա կամ ժողովրդի լեզով ասեմ նախաինֆարկտային վիճակ, արդեն այդ ժամանակ դեղորայքային բուժումը դա անարդյունավետ է, որտեվ սուր շրջանում, այդ սուր կորոնար սինդրոմի ժամանակ դեղորայքային բուժումը դա ուղղակի ինչ-որ ժամանակի ձգձգումն է, եւ հենց ստեղ է, որ ժողովուրդը կամ բժիշկների մեծ մասը ձախողվում են, հիվանդը գալիս է արդեն այդ սուր կորոնար սինդրոմ ցավային նոպայով, դեղորայքի ֆոնի վրա որոշակի հանգստանում է, բժիշկն էլ է ուրախանում, եթե այդքան էլ պրոֆեսիոնալ չի, կամ հիվանդը ասում է՝ լավ, այս դեղորայքով բուժվեցի, եւ քանի որ դա այնտեղ հանգիստ է եւ դուրս է գալիս, արդեն բավական է մի փոքր ծանրաբեռնվածություն, լարում կամ ստրես կամ սպազմ, նորից հիվանդությունը մտնում է իր սուր փուլի մեջ եւ կարող է բերի ինֆարկտի։ Եվ արդեն այդ սուր փուլում պարտադիր առանց կորոնարոգրաֆիայի անհնար է որոշել հիվանդության վտանգավորությունը։ Գիտեք, ժողովուրդը մի քիչ, ոնց ասեմ, հակված է խուսափելու նման բաներից, եւ ես առաջ ասելու ասեմ, որ դրա պատճառը փողը չի, որտեղ մեր ժողովուրդը պետք է վերջի հեռախոսը առնի, վերջի հեռուստացույցը, վերջի կահույքը առնի, բայց առողջության համար, բայց հիվանդանոց գնալու համար չունի այդ սովորույթը, հիվանդանոց հաճախի։ Եվ ես ասեմ, ամբողջ աշխարհում հրաժարվել են սրտի իշեմիկ հիվանդության արդեն այդ վերջնական սուր կորոնար սինդրոմ կամ նախաինֆարկտային վիճակում դեղորայքային բուժումից, այնտեղ արդեն պետք է խորը մասնագիտացված օգնություն, որը Սյունիքի մարզում իրականացնում է միայն Ֆրանս հայկական սիրտանոթային կենտրոնը, այսինքն կատարել սրտի այդ, ինչպես ես ասացի, պատճառը սիրտը սնող անոթներն է, պետք է այդ սրտի սնող անոթները հետազոտել, տեսնել նեղացման աստիճանը, տոկոսը, որ անոթի վրա է, ինչքան վտանգավորություն ունի, ու որոշել բուժման տակտիկան։
Հիմա զոնդավորումը դա նույն կորոնարոգրաֆիան է, այսինքն երբ որ մենք կատարեցինք ախտորոշիչ կորոնարոգրաֆիա, որը համարվում է, եւ ես դեզ ասեմ, որ ամբողջ աշխարհում սրտի քաղցի հիվանդության ոսկե ստանդարտ ախտորոշման։ Այսինքն մենք ունենք կարդիոգրամա, մենք ունենք էխոսրտագրություն, անալիզներ, ծանրաբեռնվածության տեստեր, բայց արդեն այս փուլում դրա ոսկե ստանդարտը ախտորոշման դա կորոնարոգրաֆիան է։ Եվ ժողովրդի մի մասը այդ չեն կարողանում տարբերել կորոնարոգրաֆիա եւ ստենտավորումը։ Ստենտավորումը դա արդեն բուժման մի մասը, բայց կորոնարոգրաֆիան դա ախտորոշման վերջնական արդյունքն է։ Մենք այդ զոնդավորում կամ կորոնարոգրաֆիա կոչված հետազոտության միջոցով հայտնաբերում ենք հիվանդության ախտահարման աստիճանը, եւ ես դրա արդեն որոշում ենք բուժման տակտիկան, որ նորից կարող է լինի դեղորայքային, որտեվ կարող է տեսնենք ոչ կարևոր անոթ լինի, եւ ասենք իմաստ չկա այդ անոթը ստենտավորել կամ ուրիշ գործողություն անել, պետք է դեղորայքային բուժում։ Եթե կարևոր կենտրոնական անոթ հանտրում ենք ստենտավորման եղանակը, եւ եթե շատ բազմանոթային ախտարումը եւ անհնար է տեխնիկապես իրականացնել այդ ստենտավորումը, հիվանդներին ուղարկում ենք բաց վիրատության կամ ժողովրդի, ինչպես ասում է, աորտոկորոնար շունտավորման։ Հասարակական այսպիսի կարծիք կատարածված, որ ցանկացած խնդրով եթե դիմում են բժշկի, անմիջապես առաջարկում են ստենտավորում կամ զոնտավորում, եւ շատ ժամանակ հենց այն պատճառաբանում, որ չեն դիմում բժշկի, որովհետեւ նախ գիտեք ֆինանսական խնդիրն է առաջնահերթ որպես այդպիսին պրոբլեմ հիվանդի համար, եւ երկրորդ ընդհանուր առմամբ այս կարծիքին ինչպես եք վերաբերում։ Իրոք դուք անդրադարձակ մեր ցավոտ հարցին, մենք լավ Երևանից սկսած, երբ որ գիտեք, Գորիս ֆրանսայական ստաբանական կենտրոնը ընդամենը 2013 թվականից է աշխատում, այսինքն Գորիսում, Սյունիքի մարզում այդ ժամանակաշրջանից է սկսել ակտիվ խոսվել սրտի շեմիկ հիվանդության մասին, ստենտավորման, կորոնարոգրաֆիայի, ուրեմն այս նույն վիճակը սրանից մոտավորապես մի 10 տարի առաջ տիրում էր Երևանում, այսինքն երբ որ 2007-8 թվականից արդեն լայն սկսվեց կիրառվել այս մեթոդը Երևանում, այդ նույն խոսակցությունը այն ժամանակ էր, ով մտնում աստենտավորում են, ով մտնում ազոնդավորում են, եւ այլն եւ այլն։ Ես ասեմ, որ չկա նման բան, ամեն միջամտություն ունի իր ցուցումը։ Նախ մենք ի տարբերություն մյուս մասնագիտությունների, մի մասնագիտությունը սիրում եմ նաեւ նրանով, որ շատ տեսանելի է ու լուսաբանված է ժողովրդին, այսինքն մենք մինչև չենք ցույց տալիս էկրանի վրա հիվանդության ախտարվածությունը, մինչև չենք զրուցում հիվանդի հարազատների հետ, չենք բացատրում անոթի աստիճանը, իրար հետ որոշում չենք կայացնում, հիվանդին ոչ մի գործողություն չի կատարվում։ Այսինքն դա կույտյաղիկ չի, որ ես մտնեմ ասեմ, ենթադրենք կույտյաղիկը հեռացրել եմ, SMR-ը էլ բարդացած էր, այս օրգանն եմ վիրահատել, ես են ցույց ենք տալիս անոթները եւ իրար հետ որոշում ենք բուժման տակտիկան։ Եվ ելի եմ կրկնում, ես ստատիստիկա ասեմ, որ դա պարզ լինի, մեր հիվանդանոցում, ֆրանսայական սրտամանական կենտրոնում մոտավորապես ունենք 4000-ից ավելի գրանցված հիվանդներ, որոնք դիմել են հիվանդանոց օգնության նպատակով։ Եվ ես ասեմ, դրանցից ընդամենը 1000 հիվանդին է առաջարկված կորոնարոգրաֆիա, այսինքն մեզ դիմող հիվանդների ընդամենը 25%-ին։ Եվ ասեմ, այդ 1000 հիվանդից ընդամենը մոտ 600 հոգուն է կատարված որևիցե գործողություն, ստենտավորում կամ վիրահատություն ուղարկված եւ այլն։ Այսինքն թվերը, փաստերը խոսում են նրա մասին, որ այսինքն հիվանդանոցը աշխատում է ցուցումով, արվում է այն, ով ինչի կարիք ունի, հիվանդի հետ որոշված հարազատների հետ, եւ իհարկե դուք ճիշտ հաց բարձրացրեք, այդ գործողությունը նաեւ շատ թանկարժեք է։ Այսինքն մինչեւ գնային պահը այդ ամեն ինչը չի հստակեցում, այդ գործողությունը դու չես կարա կատարես, որտեվ դա մեծ նյութածախս ունի իր մեջ։ Եթե նույնիսկ հիվանդի հարազատների շրջանում անվստահության հարց կա եւ դուք ներկայացնում եք բոլոր խնդիրները, կարող են արդյոք իրենք իրենց ձեռքի տակ ունենալով արդյունքները, օրինակ նույն խնդրով դիմել այլ հիվանդանոցներ եւ տեսնել որքանով է համապատասխանում իրականությանը։ Այո, ես այդ հարցին արդեն պատասխանելու Գորիսում 3 տարվա փորձ ունեմ, ուրեմն ամենասկզբնական շրջանում, երբ որ դե ժողովուրդը չեր ճանաչում, այսինքն չգիտեր մասնագետի եւ որակը եւ ճանաչվածություն հանրապետությունում եւ ինչպես նաեւ մարզում դեռ արդյունքները պարզ չէին, ես հավատացեք ինձ, ամեն 10 հիվանդից 8-ը վերցնում էր կորոնարոգրաֆիայի դիսկը կամ հարցնում էր իմ անուն ազգանունը ու սկսում էր զանգել ու ճշտել ու հետաքրքրվել, դե փոքր երկիրա, ընդամենը 1-2 զանգա պետք ճանաչելու կամ հասկանալու մարդովա եւ այլն, եւ ընդամենը մի կես ժամ հետո վերադառնում են, ասում են ինչ պետքա արեք։
Ոմանք արդեն առանց դիսկը վերցնելու էին գալիս, ասում ենք դիսկը տվեք, բանակ, բայց չէ, մենք արդեն ճշտեցինք, հետաքրքրվեցինք, տեսանք, ձեզ բոլորը ճանաչում են, բոլորը գիտեն հանրապետությունում, բոլոր հիվանդանոցներում, սաղասում են բժիշկ Համբարձումյանը կամ Կարենը, ոնց ասել, անենց էլ իր ասած ընդունեք, արեք։ Գիտեք ինչ, այդ խոսակցությունները ես 3 տարվա մեջ համարյա շատ պակասել են նման մասնագետին չվստահելու կամ չճանաչելու հարցը, որովհետև մենք, ինչպես ասացի, 3 տարվա մեջ արդեն Գորիսում Սյունիքի մարզում ավելի շուտ ունենք մոտ 600-ից ավելի ստենտավորված հիվանդներ և միջազգային արդյունքներից չտարբերվող արդյունքներ, այսինքն իրենց բոլոր ռիսկայությամբ ամեն ինչով, և այդ խնդիրը կարծես թե մասնագետին չվստահելու խնդիրը ավելի արդեն հետին պլան անցել ու վերացել է։ Հանրության հետաքրքրությունների շրջանակներից բխող եւս մի հարց եմ ուզում տալ, հատկապես երբ որ արձանագրվում են մահացության դեպքեր ստենտավորումից հետո, էլի որոշակիորեն կարծիքներ են տարածվում, որ հնարավոր է մահացած մարդու ստենտն են օգտագործում բուժման ընթացքում։ Ինչպես կարձագանքեք այս տեղեկատվությանը եւ հասարակական այս ընկալումներին։ Ցավոտ հարցերից մեկը, ես ուզում էի այդ եթերում այդ հարցը բարձրացնել մեկ ընդմիջ, որպեսզի բոլոր Սյունիքի մարզի բնակիչներին եւ հեռուստադիտողներին պարզ լինի։ Ուրեմ առաջինը ասեմ, որ աշխարում չկա որևիցե մի տեղ, որ հիվանդը մահանա ստենտի պատճառով կամ ստենտավորման պատճառով։ Այլ հարցա, որ ստենտավորումը չօգնեց մարդուն ապրելու։ Ես միշտ խոսում եմ ժողովրդին եւ ասում եմ, որ սրտի իշեմիկ հիվանդության այդ մեծագույն ահռելի բարդությունը կամ նրա վերջնական հետապը, որը սուր ինֆարկտն է, դա անբուժելի հիվանդություն է։ Երբ որ մարդը գալիս է, կներեք ես մինչև այդ հարցին պատասխանեմ, մի հատ ակնարկ կատարեմ, որ մենք իհարկե պետության մեջ ունենք հիմա պետպատվեր ծրագրի բազմաթիվ ձևեր կամ պետության այդ երաշխավորված անվճար բժշկական օգնությունից օգտվող տարբեր խմբեր, եւ դրա մի ծրագիրը դա սուր ինֆարկտի կամ կյանքի փրկության ստենտարումն է անվճար, եւ ես ասեմ, դա ցավոք սրտի ժողովրդի մեծ մասը սպասում է, որ բանը հասնի ինֆարկտին, բարդության, մացության, այդ մեծ հավանակության նոր դիմումա հիվանդանոց, այնքան որ անվճար լինի։ Իհարկե դա ցավ է, ժողովրդի սոցիալական վիճակից ելնելով է դա այդպիսին, բայց նորից եմ կրկնում, սուր ինֆարկտը, մենք պետք է ամեն ինչ անենք, որ մարդ ինֆարկտ չտանի, որտեվ պետք է կանխարգելենք ինֆարկտը, որովհետև դա ինֆարկտը դա անբուժելի է, դա ռիսկանություն է, դա մահացություն է, եւ արդեն ինֆարկտի ժամանակ խոսքը գնում արդեն ոչ թե մարդու առողջացման, այլ կյանքի փրկության հավանականության մասին։ Ես միշտ խոսում եմ հիվանդներին, երբ որ քանի որ մենք աշխատում ենք հիմնական 80% սուր ինֆարկտի հետ, ես ասում եմ, ինֆարկտը բուժում չունի, ձեր հիվանդը չի բուժվելու երբեք, խոսքը գնում է ձեր հիվանդի ապրելության շանսի մասին, ձեր հիվանդի, մենք այս գործողությունով բարձրացնելու ենք ապրելության շանսը, որովհետև կա մկանի կորուստ, և ես միանգամից ասեմ, իմ կոչուղ եմ նաև և մարդկանց, և բժիշկներին, սուր ինֆարկտի դեպքում այդ ոսկե ժամանակը բժշկության մեջ դա 2 ժամն է, այսինքն ցավային նոպայից ինֆարկտի սկսելուց հետո հիվանդը ամենաիդեալական ժամանակաշրջանը մինչև 2 ժամն է, որ հասնի մեզ, քանի որ խոսքը գնում է Սյունիքի մարզի մասին, դրա համար ես խոսում եմ մեր մասին, որպեսզի մենք կատարենք այդ անոթի բացում, բացենք անոթը, ստենտավորենք, որպեսզի մկանը վերականգնվի։ Եթե 2 ժամից ավելա, արդեն խոսքը գնում է միայն փորձելու կյանքի փրկության համար։ Դրա համար ես հիվանդին ասում եմ, ձեր հիվանդությունը մենք ուղղակի սուր վիճակը փոխում ենք քրոնիկականի։ Մենք վտանգն ենք հեռացնում, դուք էլի մնում եք հիվանդ։ Վտանգավոր հիվանդից դառնում եք անվտանգ։ Եվ իհարկե ցավա գալիս են այն դեպքում, որ մեր գործողությունը եւ դեղորայքային եւ բուժումը եւ ստենտավորումը արդեն չի հաջողվում փրկել հիվանդի կյանքը, ոչ թե ստենտավորեցին հիվանդը դրա համար մահացավ, այլ ուղղակի ինքը ստենտավորումը չկարողացավ բերել իր մոտ ապրելիության։ Անընդհատ այս խոսակցությունը կա, եւ հաջորդ հարցը ես ասեմ, դա ստենտները դրանք հաջորդ հարցումների ժամանակ կաշխատենք, տեսնենք, եթե նա ունի եթերում ցույց կտանք դա ինչա, դա փոքր էնդոպրոտեզա, հատուկ տեխնիկայով ստացած, հատուկ գործիքի վրա, եւ դա երբ որ բացվում է անոթի մեջ, դա ստանում է իր տեսքը եւ մեծ ուժով մխրճվում անոթի պատի մեջ, եւ դա անհնար է այլևս ընդեղից առանց վնասելու հանել, չգիտեմ, նորից հավաքել այդ գործիքի վրա տեղադրել, դա թյուր ապա տեղեկատվությունը, ոչ միայն ես ասում եմ, մենք ցանկացած հիվանդանոցում եւ աշխարի որևից հիվանդանոցում չի կարող նման նախադեպ լինի, որ մահացած հիվանդից հանեն այդ ստենտը, նորից վերաօգտագործեն, բացառվում է, դա ուղղակի անհնար է, այտենց բան անհնար է լինի։ Այսինքն ես 2 հարցը մեկ ընդմիջ ես ուզում եմ պարզ լինի, անհնար է մահացած հիվանդից ստենտ հանել, նորից տեղադրել ուրիշ հիվանդին, եւ նաեւ անհնար է, որ հիվանդը ստենտավորման պատճառով մահանա, ուրիշ բանա, նորից եմ կրկնում, որ ստենտավորումը չապահովեց հիվանդի մոտ կյանք, որտեղ իրավիճակը այնքան ծանր էր, այնքան ուշացած էր, այնքան բարդ էր, որ անգամ այդ գործողությունները իր մոտ չապահովեցին կյանք։ Ք
խոսեցիք ինֆարկտի կանխարգելման մասին, հիմա պետք է խնդրեմ մի փոքր պարզաբանեք, ինչպես կարելի է կանխարգելել, որպեսզի իրավիճակը չհասնի ինֆարկտի։ Այո, մեր ամբողջ այս հաղորդումների շարքի, մեր ամբողջ գործունեության նպատակը, ընդհանրապես բժշկության նպատակը, ամենակարևորը բժշկություն հզորանալով, եթե կարողանում ենք կանխարգելի։ Ամբողջ աշխարհում շեշտը դրված է ոչ թե հիվանդության բուժման, այլ կանխարգելման վրա, որտեվ շատ ավելի հեշտ է կանխարգելը, քան թե արդեն կայացած վտանգավոր ժամանակ բուժումը։ Ուրեմն սրտի իշեմիկ հիվանդության կանխարգելման համար, որպեսզի չհասնի սրտամկանի ինֆարկտի, ամենաառաջի բանը դա բժշկներին դիմելն է, որպեսզի այդ հիվանդությունը ախտորոշվի իր վաղ փուլում։ Այսինքն երբ որ մենք հայտնաբերում ենք, որ այս հիվանդը մտնում է այդ ռիսկի ֆակտորի մեջ, այսինքն մենք հանդիպել ենք հիվանդների, որ հիվանդի մեջ կա, որ իրանց ազգի մեջ հայրը ինֆարկտ տարած, հորեղբայրը ինֆարկտ տարած, մայրը քեռին, չգիտեմ, հորեղբորտան, այսինքն այդ ազգի մեջ մեծ գենետիկ ֆակտոր կա։ Ուրեմն նման հիվանդները ոչ թե պետք է անուշադիր լինեն իրենց առողջության հանդեպ, պետք է ժամանակին դիմեն հիվանդի բժշկի, հասկանան, հետևեն իրենց խոլեստերին, ինչպես ասացի, որ խոլեստերի մեծ քանակից է կախված, շաքարին հետևեն, ավելորդ քաշին, ճնշմանը, վանաձև գեղձի խնդիրները, եւ եթե այդ ամեն ինչը ժամանակին հայտնաբերվում է եւ մենք սկսում ենք բուժում այդ ուղղությամբ, բուժումը խոսքը գնում է դեղորայքային բուժման մասին, այսինքն կարգավորել ճնշումը, կարգավորել շաքարային շաքարը, կարգավորել այդ վանաձև գեղձի խնդիրները, ավելորդ քաշից ազատվել եւ այլն, այդ հիվանդությունը անցնում է, ոնց որ ասացի, իր քրոնիկական փուլի մեջ եւ կարող է շատ հանգիստ, շատ երկար ժամանակ պահպանվի այդ ռեմիսիան ու չվերածվի սուր ինֆարկտի։ Հակառակ պարագայում հիվանդության անուշադիր լինելու դեպքում կարող է արագ գա իր սուր փուլի սուր ինֆարկտի մեջ։ Այսինքն կանխարգելելն է առողջ ապրելակերպ, բժշկի դիմել, հետևել բժշկի ցուցումներին եւ այն կողքի հիվանդությունները, որոնք կարող են նպաստել այդ հիվանդության սրմանը, այդ հիվանդությունների նույնպես բուժմամբ զբաղվել։ Ֆրանս հայկական սրտաբանական կենտրոնը հիվանդության բուժման համար ինչպիսի ծառայություններ է առաջարկում եւ տեխնիկական ինչպիսի միջոցներ ունի, որ ենթադրենք ընդհանուր առմամբ երկրի մասշտաբով, համապետական մասշտաբով կարող է խնդիրը լուծել։ Ես ասեմ, դա ամպագորգոր չի լինի, որպեսզի ասեմ, որ Ֆրանս հայկական հիվանդանոցը համապատասխանում է ոչ միայն համապետական, այլ ես կասեմ միջազգային ստանդարտներին եւ իր հագեցվածության եւ դեղորայքով եւ գործիքներով։ Մենք ասենք, որ համագործակցում ենք Ֆրանսիայի լավագույն կլինիկաների հետ, մեր կադրերը գնում են այնտեղ վերապատրաստման եւ հիմա մոտավորապես մի 15 օր հետո մեր բժիշկներից մեկը նույնպես պետք է 2 ամսով գնա Ֆրանսիա վերապատրաստման։ Մենք հետևում ենք գործիքների անընդհատ թարմացմանը, երբ որ ենթադրենք այդ սրտի շեմի հիվանդության համար, հիմա կան շատ ավելի բարձր մակարդակի էխոկարդիոգրաֆներ, դրանք ապարատ են, որ հայտնաբերվում է այդ հիվանդությունը եւ տարբեր փականի։ Մենք անընդհատ թարմացնում ենք այդ գործիքները, անընդհատ թարմացնում ենք այն անալիզատորները, որոնք կատարում են գործիքային հետազոտություններ, ավելացնում ենք շարքը այն լաբորատոր հետազոտությունները, որ պետք է այդ հիվանդությունների հայտնաբերման համար, որպեսզի, ինչպես ասացի, այդ հիվանդության վաղ, ամենավաղ փուլում մենք հայտնաբերենք դա։ Հիվանդանոցում կա նաև հոլտեր հետազոտություն, որը ժողովուրդը դա կոչում է 24 ժամյա էլեկտրասրտագրություն, այսինքն սարքը մենք կպցնում ենք հիվանդի վրա, ինքը գնում է տուն, իր գործով է զբաղվում, ուտում է, խմում է, մանա գալիս, եւ մենք այդ 24 ժամվա ընթացքում հաջորդ օրը վերծանում ենք ինչ արիթմիաներ, ռիթմի խանգարումներ եղավ, ինչ սնուցման խանգարումներ եղավ, ինչ վտանգավոր բաներ եղավ, որպեսզի վաղ փուլում հայտնաբերենք։ Հիվանդանոցում կա էլեկտրասրտագրություն, կա էխոսրտագրություն, կա ծանրաբեռնվածության տեստեր, կա հագեցած ժամանակակից լաբորատորիա եւ բոլոր միջոցները, կարող եմ ասել, որ ապահովված է, որպեսզի հիվանդությունը վաղ հայտնաբերվի եւ ինչու՞ թե, եթե պետքա բուժվի իր վաղ փուլում։ Եվ մենք չենք համապատակում ձերկ վերածով, ինչպես ասացի, անընդհատ։ Եվ մենք հետևում ենք աշխարհում մոտեցումներին, որտեղ բժշկությունը միշտ առաջացնում է այդտեղը, ենթադրենք 10 տարի առաջ ցուցված էր այդ հիվանդության ժամանակ, հիմա դա ցուցված չի, հիմա այս դեղնա ցուցված, կամ այս մեթոդը ցուցված էր, հիմա դա ցուցված չի, այս մեթոդնա ցուցված, կամ այս ախտորոշիչ միջոցառումներն էին կատարվում, հիմա սա է կատարվում, մենք անընդհատ հետևում, թարմացնում, այսպես կարելի ասել, աշխարհին համաուրջ քայլում ենք, որպեսզի մեր բնակչությունը, մեր ազգաբնակչությունը չտուժի մեր թյուրիմացության կամ մեր վատ գործիքների պատճառով։ Բժիշկ Քամփարությունյան, նախորդ հաղորդման շրջանակներում ես հիշում եմ, որ դուք ընդգծեցիք Սյունիքի մարզում սրտի հիվանդությունները բավականին տարածված են, եւ նաեւ հիշում եմ, որ վերջերս վարչապետ Կարեն Կարապետյանը այցելեց Ֆրանս հայկական սրտաբանական կենտրոն, եւ դուք հարց բարձրացրեցիք, որպեսզի պետպատվերի շրջանակները
մեծանան, որպեսզի Սյունիքի մարզի հիվաներ կարողանան օգտվել այդ ճարայություններից։ Ուզում եմ հարցնել, որևէ կերպ այդ հարցին արձագանք եղավ և ինչպիսի ընթացք ստացավ ձեր հարցը։ Այո, երևի շատերը ազգամնակության և եթերից և տարբեր այդ լրատվամիջոցներից տեղյակ են, որ Հայաստանության վարչապետ Կարեն Կարապետյանը Սյունիքի մարզայցի շրջանակներում այցելեց նաև Գորիսի Ֆրանս հայկական սրտաբանական կենտրոն, և ես նորից եմ կրկնում, ամպագորգոր չի լինի բոլոր բուժ հիմնարկներից, նա այցելեց հենց այս կենտրոնը, ինչի համար, որտև նա միակն է, որ այդ առաքելությունը կատարում է այս մարզի շրջանում, այսինքն կանխարգելի բուժի, սրտի, իշեմիկ հիվանդություն, սիրտանոթային հիվանդությունները, որպիսի ամենաբարձր մահացության, որ ասեցի, տոկոսն այդ հիվանդությունները բերում, որպիսի նվազի դրա մահացությունը, այսինքն հաշմանդամություն, որը դա պետության համար մեծ խնդիր է, ինֆարկտ տարած մարդ արդեն համարվում է հաշմանդամ, այսինքն անաշխատունակ։ Դրա համար սա մեծ առաքելություն է կատարում, դրա համար էր պայմանավորված այդ այցը։ Այո, ես ասեմ, որ միանգամից, որ հիվանդանոցում գործում, այո, պետպատվերի բազմաթիվ խմբի մարդիկ, որոնք մտնում են պետության կողմից երաշխավորված անվճար օգնության մեջ, ես հիմա չեմ կարող այդ բոլոր բաները թվեր, խմբերը, այո, բայց կան սոցիալապես անապահով խմբեր, հաշմանդամության կարգ ունեցող ազատամարտիկներ, երկրապահ կանխարգելության այդ վկայականներ ունեցողներ, նաև այդ զինված ուժերում ծառայողներ, ընտանիքի անդամներ, մի խոսքով այդ սուր ինֆարկտի, ոնց որ ասեցի նաև այդ ծրագիր, այսինքն մի շարք խմբեր կան, այսինքն բոլոր խմբերը, որոնք օգտվում են Հայաստանի մնացած հիվանդանոցներում, այդ բոլոր խմբերն ու տողերը կան նաև մեր հիվանդանոցում, ստեղ խնդիրը բյուջեի սահմանափակ լինելու մեջ է, այսինքն սովորաբար եթե մենք սպասարկում ենք Սյունիքի մարզի բնակության, արդեն հունիս ամսից այդ բյուջեն սպառված է լինում։ Դրա համար մեր խնդիրը նա էր, որպեսզի վերանային բյուջեն, որ մենք ուզում ենք, որ Սյունեցին, իհարկե թող ինքը ընտրի որտեղ բուժվի, բայց այն Սյունեցին, որ դիմում է մեզ, մենք կարողանանք իրան սպասարկել։ Եվ շատ դեպքեր, ես ինչպես վարչապետին ասացի, լինում է մարդը գալիս է, ուսուցիչ է, կամ սպայի մայրը կամ հայրը գալիս է, ասում ենք, հա, ձեզ հասնում է անվճար բուժօգնություն, կամ մասնակի 50%-ով, ասենք, պետության մասնակությամբ օգնություն, բայց ցավոք մենք բյուջե չունենք, մենք ֆոնդ չունենք, դուք ստիփաս պետք է գնա Երևան։ Մարդիկ հարց են բարձրացնում, բայց չի լինի, որ այդ ֆոնդը, եթե ինչ տարբերություն, եթե Երևանում կա, հենա թող ստեղ փոխեն, մեզ հարմար չի Երևանում, կամ ձեզ ենք վստահում, ձեր հիվանդանոցին ենք ճանաչում և որակի ամեն ինչին, մենք ասում ենք ցավոք սրտի, այդ հարցը մեր ուժերից վեր է, դա պետք է պատասխանի կառավարությունը, նախարարը, վարչապետը և այն, դրա համար այդ հարցը բարձրացրեցինք, հուսով ենք, տեսնենք, ինչ-որ արձագանք կգտնի։ Քանի որ մեր հաղորդումը մոտենում է ավարտին, ես պետք է խնդրեմ նաև ձեր խոսքը հեռուստադիտողին ընդհանուր առմամբ այս հիվանդությունից խուսափելու կամ գոնե պաշտպանվելու համար ինչ է պետք նախաձեռնել ան։ Շնորհակալություն խորհրդի այդ ժամանակահատվածը տրամադրելու համար, ես առաջինը կդիմեմ Սյունիքի մարզի հատկապես Գորիս քաղաքի բնակիչներին, որտեղ ամենամոտը մենք Գորիսին ենք, Գորիսի հետ ենք աշխատում, ու կասեմ ցավը մի ստատիստիկա ասեմ, որ ամենամեծ ինֆարկտից մահացությունը Գորիսում է։ Սյունիքի մարզում, մեր հիվանդանոցում ամենամեծ մահացությունը ինֆարկտից Գորիսում է։ Ինչն է պատճառը։ Դա նաեւ որ այն ժամանակին է մարդը հասնում, որ արդեն ինչպես ժողովուրդն ասում, բանը բանից անցած, այսինքն այդ մեր ոչ մի գործողություն չի կարող այդ մարդու մոտ կյանք ապահովել։ Ես չեմ կարող ասեմ ինչով է պայմանավորված, բայց հաստատ գիտեմ պայմանավորվածությունից մեկն էլ նաեւ, որ մտածում են դե մոտիկա, դե լինի ոնց էլ լինի կհասնենք եւ այլն, ես չեմ ուզում դա կապեմ այդ անվստահության հետ կամ չվստահելու հետ, որովհետեւ չեմ ուզում անուններ տամ, բայց այս քաղաքի հիմնական էլիտան կամ մեծահարուստները կամ պաշտոնավորները բուժվում են այս հիվանդանոցում, այս հիվանդանոց են այցելում նաև չբուժվելու, թե կուզ այդ կանխարգելիչ միջոցառումները անցնելու, դրա համար ես կարծում եմ, որ վստահության խնդիր չկա, ավելի շատ անտարբերության խնդիր է, դրա համար կոչ եմ անում բոլոր Սյունիքի մարզի ազգաբնակչությանը, դիմեք բժիշկներին, ցանկացած գանգատի դեպքում դիմեք բժշկի, թող բժիշկը խորհուրդ տա, որտեղ ես նոր ինչպես կրկնեցի, այդ վաղ փուլում, եթե մենք հայտնաբերում ենք հիվանդությունը, շատ հեշտ է իրան անցկացնել ռեմիսիայի մեջ, ու հիվանդը երկար տարիներ ուղղակի դեղորայքով կարող է գտնվի ստաբիլ հանգիստ վիճակում, և հետևեք խորհուրդներին։ Ես անցած հաղորդումներին ասել եմ, հիմա նորից կրկնում եմ, որ իրոք ծխելը մեծապես մեծացնում է այս հիվանդության ռիսկերն ու բարդությունները, խմիչքը նույնպես, որը արիթմիաների հիմնական պատճառն է, թեր շարժունակությունը կամ հիպոդինամիան, այսինքն ապրեք առողջ, քայլեք, և ես
ինչ քայլելով Գորիսում տեսնում եմ, որ արդեն ձևավորվում է այդ լավ մշակույթը, որ մարդիկ ոմանց տեսնում եմ քայլելով, ման են գալիս, քայլում են եւ դա նույնպես առողջ ապրելակերպի մեջ է մտնում, այսինքն հերո մնացեք նաեւ յուղոտ ճարպոտ այդ սնունդներից, որոնք ճիշտ է, մի գուցե համով են, քիմքին հաճելի է, բայց սրտին այդքան էլ լավ չի։ Այսինքն եթե ժողովուրդը հերո մնա ծխախոտից, թեր շարժունակությունից, այդ յուղոտ ճարպոտից եւ դիմի բժշկի, հետեւի բժշկի խորհուրդներին, կամ ժողովրդի մեջ մտածա գալիս են ջայլ տղաներ, շաքարը 15 ճնշում է 200, ասում է դե ինձ լավ եմ զգում, չկա տենց բան, կապչունի այդ լավ զգալով կամ վատ զգալով չի, այո, դա շատ հարաբերական, դա իր սև գործն անում է, դա շատ վատ է, դա լավ զգալը խոսում է օրգանիզմի այդ ռեցեպտորների շատ վատ վիճակի մասին, որ ինքը չի արձագանքում, եւ ես ձեզ ասեմ, ամբողջ աշխարհում տենց է, ընդհանրապես բարձր ճշմարժան ժամանակ մի 50% դեպքեր, որ կարող մարդ գլխացավ կամ ինչ-որ գանգատ ունենա, 50%-ը դա գաղտնի ու քողարկված է ընդհանում, դրա համար պետք է ժամանակ առ ժամանակ դիմել բժիշկներին, հետևել խորհուրդներին, որպեսզի լինեն առողջ։ Շնորհակալություն հարգելի բժիշկ, հետաքրքիր խորհուրդների եւ պարզաբանումների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր հաղորդումն ավարտվեց, ես հիշեցնեմ, որ այսօր Շառավիղ ակումբի տաղավարում հյուրընկալել ենք ֆրանս-հայկական սրտաբանական կենտրոնի սրտաբան Կարեն Համբարձումյանին։ Տեսություն։